Բարև ձեզ եւ բարի գալուստ այս մարքեթինգ հարթակ, որտեղ խոսում ենք մարքեթինգից, գովազդից, ճգնաժամային հաղորդակցությունից եւ այն ամենից, ինչը կապ ունի դրանց հետ։ Այսօր իմ հյուրն է լինելու Արտ Լանչ եւ Պոպոկ հյուրատների ցանցի հիմնադիր Բակուր Մելքոնյանը։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Արտ Լանչ անունը թերևս ծանոթ է բոլորին, ով երբևէ լանչ է փորձել կամ համասարաններում է սովորել։ Այ եթե գնանք մի տարի եւ մի քիչ հետ, եւ վերադառնանք 2020-ի գարուն, երբ հայտարարվեց արտակարգ դրություն եւ բոլոր գրասենյակային աշխատողները ու ուսանողները անցան հեռավար ռեժիմի։ Ինչպես դիմակայեցիք, ինչ մարտահրավերների բախվեց Արտ Լանչը որպես կառույց, ով հիմնականում մատակարարում էր լանչը, հա, ընդմիջման համագործակցները մարտկանց, որոնք են հիմնական մարտահրավերները, ինչպես արձագանքեցիք մի երկու բառով եւ ինչպես արդեն հետագան ընթացավ։ Իրականում այո, շատ ծանր էր, որովհետեւ այն երկու ոլորտները, որը մենք ներկայացնում ենք, հյուրանոցային բիզնեսը, հյուրատների բիզնեսը, ընդհանրապես փակվեց եւ նույն հանրային սնունդը, երկու ամենա խոցելի ոլորտներում մենք ներկայացված ենք շատ մեծ։ Բնականաբար դժվարություններ ունեցանք, բայց հաղթահարեցինք եւ հետաքրքիր էր նաեւ լուծումների մասով ես միշտ ասել եմ, երբ մենք ունեինք աշխատակիցներ, ես լավ հիշում եմ այդ օրը, որովհետեւ մենք ընդունեցինք մեր 1000-րդ աշխատակցին 20 թվականի մարտի 1-ին, հա, ինքը շատ մեծ, տենց մի քիչ դրոնով նկարելով, նվերով, բան, տենց հետաքրքիր առողություն էին կազմակերպել, եւ դրանից հետո սկսեց կովիդը։ Եվ երբ մենք նստած տնօրենի խորհրդով քննարկում էինք անում, եւ HR բաժինը ներկայացրել էր տարբերակ, որ առաջի երկրորդ, երրորդ ամիսը արդեն երբ չբացվեց, որովհետեւ առաջի ամսում մենք մտածում էինք ամեն դեպքում կբացվի էս ամեն ինչը եւ կարճ ժամանակ, եւ հետո հասկացանք, որ շատ է երկարում մեզ, նույն HR բաժինը առաջարկերանում աշխատողների կրճատելու, որովհետև պետք է ինչ-որ ձևով կարողանայինք դուրս գալ։ Մեր կողմից հակառակ որոշումը կայացվեց, Արտ Լանչը առաջ անգամ օգտվեց 6-ան կողմից տրվող սուբսիդավորող վարկից աշխատավարձի մասով, եւ մենք աշխատողները ավելացրեցինք, ինչի համար, երբ մենք խոսում էինք կնոջս հետ, ասում եմ, տես, մենք ընդամենը մի քանի ամիս առաջ խնդիր ունեինք լավ մասնագետների եւ չէին կարողանում մասնագետ ճարել։ Սա առիթա այդ լավ մասնագետը, որովհետեւ դրսի կազմակերպությունները, բոլոր մեծ կազմակերպությունները խնդիր ունեին եւ աշխատողներ էին կրճատում։ Մենք, ես լավ հիշում եմ, 4-5 ամիս անց ունեցանք 1350 աշխատակից, ենք 350 աշխատակից ավելացրեցինք, եւ երբ տնտեսությունը մի փոքր սկսեց շարժ և նոր տենդերներ, նոր մրցույթներ և նոր հնարավորություններ, մենք առավել քան պատրաստ էինք այդ ժամանակ, և Արտ Լանչը մասնակցեց նույն COVID-ի սննդ տալու հետ կապված, առողջապահության նախարարության կազմակերպած և այլ տարբեր մրցույթների, որոնց ժամանակ մի քանի այլ կազմակերպություններ պարզապես հնարություն չունեն, որովհետև կադրեր չունեին, կրճատել էին, մենք պատրաստ էինք ավելի քան, այսինքն շատ շեշտ մասնակցեցինք և ավելի ընդլայնվեցինք։ Այդ մասով որոշումը ճիշտ էր։ Բնականաբար մյուս որոշումը, որը կատարվեց, որից մենք միշտ փորձում էինք և խուսափում էինք այդ որոշմանը գնալ, դա առաքման, որովհետև մենք առաքումից էինք սկսել և խուսափում էինք Արտ Լանչով առաքումները անելը, շատ արագ վերակազմակերպվեցինք և սկսեցինք նաև առաքումները։ Սկսեցիք, թե շարունակեցիք, որովհետև ինչքան գիտեմ, դուք միևնույն է առաքում էիք, բայց իրենք շատ առաքումներ, շատ երրորդական, չորրորդական պլաներ մղված, հիմա Արտ Լանչը բավականին ակտիվ զբաղվում է առաքումներով, և նաև հաշվի առնելով այդ առաքման անհրաժեշտությունը և այսօրվա իրականությունը, երբ մարդիկ ավելի շատ սկսել են աշխատել online միջոցով, այսինքն HR են աշխատում, մենք ընդհանրապես լրիվ նոր բրենդ ենք մշակում, որը հիմնականում հենց աշխատելու է միայն delivery վրա, այսինքն միայն առաքումներով։ Երկու հարց ինձ մոտ առաջացավ, այ ամբողջական lockdown-ը մարտի 1-ից այս կողմ, ձեզ համար կանխատեսելի էր, թե շոկ։ Բնականաբար, երբ ասում են, ես լավ հիշում եմ այդ ժամանակվա մեր ընկերոջս հարցազրույցներից մեկը բիզնեսմենների, որի տակ մեկը գրել էր, ինչ բիզնեսմեն, որ երկու ամիս էր անցել, թե երկու ամսվա աշխատավարձի փող չունեք, մի կողմ դրած չեք կարողանում աշխատավարձը տաք, իսկ իրական այսօրվա բանով, հա, այսօրվա իրականության մեջ եթե նայենք, իրական բիզնեսմենը, եթե ինչ-որ փող ունի բարձի տակ դրած, դա արդեն իրական բիզնեսմեն չէ, այսինքն ինքը չգիտի որտեղ այդ փողը պետք է տասնի, հետևապես ինքը։
բայց ռիսկերը կառավարելը բնականաբար այլ ոլորտից է, եւ ասել, որ ռիսկերը ընդհանրապես պետք չի դրա մասին մտածել, սխալ կլինի։ Դա հաշվարկել պետք է, եւ բավականին մենք հաշվարկած ունեինք, այսինքն դա վերաբերում էր տնտեսական ճգնաժամերին, որի ընթացքում մենք երկու անգամ տնտեսական ճգնաժամերի միջով անցել էինք եւ պատրաստ էինք, բայց կանխագուշակել նման ֆորս մաժորային իրավիճակ, երբ պարզապես ձեզ կփակեն եւ կարգելեն աշխատել, սա իհարկե հնարավոր չէր կանխատեսել իրապես, սա ֆորս մաժորներից մեկն է, որը պետքա բիզնեսը այդ դրույթներ կան, հա, երբ որ դուք անկանխատեսում եք ապագան, կա այս դրույթները եւ կա ֆորս մաժորային իրավիճակներում քո քայլերը։ Սա նույնիսկ ճգնաժամային իրավիճակ չէ, սա ֆորս մաժորային իրավիճակ էր, որի դեպքում քայլերը այլ պետք է լինեն, դրան էլ սովորեցինք։ Իրականում որպես մասնակից շատ հաճելի է լսել, որ բիզնեսներ կան, որոնք որ արդեն ունեն ճգնաժամային հաղորդակցություն, նույնիսկ ֆորս մաժորային, հա, իրավիճակներում action plan կոչված է, գործողությունների պլանը, եւ այդ առումով բավականին գովելի է, սակայն կողմից տեսակիտության մեջ, եթե նայում ենք, մեծ ընկերությունները սովորաբար իրենք այդքան ճկուն չեն լինում, ասում են փոքր ընկերությունները շատ ավելի հեշտ հարմարվում ինչ որ ճգնաժամային իրավիճակը, եւ մեծ ընկերությունների համար սա շատ ավելի բարդ է։ Այդ ձեր մոտ կարծես թե ստացվել է մեծ ընկերություն լինելով հանդերձ, դուք կարողացեք շատ հեշտ ադապտացվել, եւ ուզում եմ հասկանալ այս քայլերը, որոնք որ դուք արեցիք ճգնաժամի ընթացքում, եւ ռազմավարությունները, որոնք որ որթեգրեցիք ճգնաժամի ընթացքում, արդյոք հիմա ձեր առօրյա կյանքում, որ քիչ թե շատ հա կովիդը էլի կա մեր կյանքում, բայց կարծես թե սովորել ենք կովիդով ապրել, միգուցե արդյոք ինչ որ բաներ որթեգրել եք եւ շարունակում եք իրագործել, կամ կան ինչ որ քայլեր, որ իրականացեցիք ճգնաժամի ժամանակ եւ հասկացաք, որ իրենք շատ ավելի արդյունավետ են ու ցանկալի կլիներ պահել, ու որոնք են այդ քայլերը, եթե գաղտնիք չի։ Իհարկե, իհարկե, եթե մենք նայենք մեր գործելաոճը ընդհանրապես մինչեւ կովիդը եւ կովիդից հետո, չեմ կասկածում, որ առնվազն գոնե 50-ից 60% մեր գործելաոճը փոխվել է, բնականաբար լիքը լավ մոտեցումներ ենք վերցրել այն ժամանակվա համար, որոնք այսօր էլ կիրառելի են, որպեսզի շատ ժամանակը չխլեմ, օրինակ մեկ օրինակը կարող եմ բերել, որը հենց վերաբերվում է գլխավոր թեմաներից մեկին, դա տարածքների վարձակալության մասն է, որի դեպքում այն տարածքները, որոնք մենք պարզապես ունենք վարձակալություն, որի մեծ գումարներով վարձակալություններ, որոնք ֆիքս գումարներ էին, այդ կետերի հետ խնդիրներ եղան եւ 1-2 կետը նույնիսկ մենք փակեցինք, 2 կետ, իսկ այն կետերը, որոնք գործընկերային էին, այսինքն ինչը շատ ժամանակ, մինչև կովիդային ժամանակը շատերի կողմից չէր խրախուսվում, երբ դու ինչ-որ տարածքի տիրոջ հետ մտնում էր գործընկային հարաբերության մեջ, բայց այն տարածքները, որոնք գործընկերան, չեք աշխատում, չեք վճարում սկզբունքով, դրանք իրենց առավելությունը ցույց տվեցին, այսինքն մենք չաշխատեցինք, չվճարեցինք եւ ոչ սեփականատերը կորցրեց այդ տարածքը վարձակալության, ոչ էլ մենք կորցրեցինք տարածքը, բացվեց, սկսեցինք աշխատել, քիչ էինք աշխատում, քիչ էինք վճարում, շատ աշխատեցինք, շատ վճարեցինք, այսինքն այս սկզբունքը շատ արդարացրեց իրան եւ հիմա նոր պայմանագրերը մենք որ կնքում ենք, բոլորը կնքում ենք այդ սկզբունքով արդեն։ Վերանայել եք այդ քաղաքականությունը, ու ձգտում ենք բոլորը կնքել այդ սկզբունքով։ Նու բոլորը գիտեն, որ Արտ Լանչը միայն Հայաստանում չի, որ գործում է, ու երբեմն ձեր ստատուսներին հետևելով դուք էլ եք նոր իմանում, որ ինչ-որ մի երկրում նոր Արտ Լանչի կաֆետերիա է բացվել, այ ինչն է տարբերությունը, հա, չգիտեմ, միգուցե Հայաստանի մի մարզից մյուսը, որտեղ ունեք տարբեր Արտ Լանչի կետեր, կամ Հայաստանի եւ Հայաստանից դուրս մենյուն, մարքեթինգային քայլերը, որոնք են նմանությունները, որոնք են տարբերությունները։ Երևի թե տարբերությունները ավելի շատ են, քան այն նմանությունները, որովհետև նո մանավանդ, եթե մենք այսօր խոսում ենք մարքեթինգի շուրջ, մարքեթինգային քայլերը ռադիկալ տարբերվում են, ես մի օրինակ երևի պատմել եմ, բայց ամեն դեպքում կրկնվեմ, երբ հարաբերական ամերիկացիներում Դուբայում մենք բացեցինք եւ մեր կողմից շատ ընդունված տարբերակներից մեկը, երբ մեր գերեզմանի աղջիկները հակտվում եւ բուկլետ են բաժանում, հա, տեղեկացնելով մեր կետի մասին, որտեղ հենց գրված է առաջի օրը հյուրասիրության ինչ որ ձև, ինչի պատճառով բոլոր մարդիկ գալիս տեղեկանում են մեր կետերի մասին, այդ առաջի օրը, երբ մենք տվեցինք այդ հյուրասիրությունը, մեր մի կես ժամ հետո զանգ եկավ, ասեցին եկեք ոստիկանությունից ձեր աղջիկին տարեք, որովհետև պարզվեց, պարզապես Դուբայում չի կարելի բուկլետ բաժանել, հա, այսինքն այդ մարքեթինգային քայլը ընդեղ բացարձակապես չէր աշխատում։ Մյուս հետաքրքիր դեպքը նույնպես Դուբայի հետ էր կապված, երբ արդեն մենք 6 ամիս աշխատում էինք եւ օֆիսներից մեկը երբ հրավիրեց այնտեղ իրենց մեծ ավելի պատվեր տալու, ես գնացի իրենց օֆիս, այդ աղջիկը մեզանից վրացուի աղջիկ էր, ով անդադ մեզանից էր օգտվում
գրում ամեն օր եւ մտա օֆիս իր կողքը նստած ընդամենը իր սենյակում նստած 5-6 հոգի էին իրենցից մեկին հարցրեցի արդից օքրո ժամանակ ունեմ ինչ-որ աղջիկը ինչ-որ պատվերի ձևներ մշակում հարցրեցի ոնց է գոհե կարտանջ իրանք զարմացան իրա մասին չգիտեին պարզվեց իրենք նույն սենյակում նստում էին ինքը վրացու էր կողքինը ռուսեր են մյուսը պակիստանցի էր եւ իրանք չէին իսվել իրենց թե որտեղ են գնում հաց ուտում եւ ինչ համ այսինքն Հայաստանում շատ պոպուլյարն է վայ աղջիկի դես տեսնես բանա բացվել ու բոլորը դրա մասին իմանում են այս սարաֆանային գովազդը ընդհանրապես չի աշխատում այնտեղ այսինքն լիքը տարբերություններ որոնք ամեն երկիր մտնելուց սովորում ենք եւ դա մեծ փորձառություն է մեր համար ինչը հնարավորություն է տալիս նաեւ մշակել մեր որովհետեւ վերջերջում մենք այն տարբերակով որով մտնում ենք այլ երկրներ սա ուզում ենք ընդհանրապես փոփոխել այսինքն կոնկրետ այդ հարթ տարբերակը բարդ տարբերակը որով մենք բացվում ենք այնքան էլ մեզ հարմար չի մեզ ավելի լավ բնականաբար ֆրանչիզայի փաթեթ վաճառելը եւ այդ ֆրանչիզայի փաթեթը մշակելուց էս ամեն ինչը հաշվի առնվում Շատ լավ, անդրադառնանք շատ ավելի ցավոտ թեմայի, կարծես թե նոր ենք հա COVID-ից փորձում վերականգնվել, երբ տեղի ունեցավ պատերազմը 2020 թվականին, ու գիտենք, որ Արտ Լանչը նաև բանակում է սնունդ մատակարարում, բացի դրանից պատերազմի առաջին օրերից ի վեր բիզնեսը պետք է աշխատի, լոզումներ կարծես թե շրջանառվում, երբ մարդկանց մոտ շոկային իրավիճակ էր եւ բիզնեսները իրենք էլ չէին հասկանում ինչ պետք է անել, ու ինչ որ միստվար զանգված փորձում են ասել, որ պետք է աշխատի բիզնեսը, պետք է հարկեր վճարի որպեսզի կարողանալ թե տնտեսությունը կենթանի պահել եւ թե փորձել երկրին դեր կանգնել։ Այ դուք որպես Արտ Լանչ, որպես կազմակերպություն, ով կանգնած էր բանակի կողքին, այդ ամենաբարդ շրջանում ինչ քայլեր արեցիք եւ ինչպես փորձեցիք համատեղել եւ արդյոք ստացվեց համատեղելը բիզնեսը պետք է աշխատի հայրենիքի դեր կանգնելու եւ ընդհանուր բնականոն հուն ապահովելու համար։ Բիզնեսը պետք է աշխատի լոզունգը բիզնեսպանից հա շրջապատից դուրս եկավ մեկը նույն մեր մանթաշվի գործարների միությունից դուրս եկավ այդ սկզբունքը որովհետև մենք հասկացանք որ ժամկետը կարող է պատերազմի երկարել եւ այն մարդիկ ովքեր նույն ընտանիքների անդամները մեկնել են ռազմաճակատ եւ պատերազմում են այդ ընտանիքները պետք է որ սովածման իրենք պետք է աշխատեն եւ այդ սկզբունքով գնաց այդ լոզունգը որովհետեւ շատերը համարում էին որ օքեյ ինքը պետք չէ որ միջոցառումներ եւ ինչ որ ուրախ միջոցառումներ եւ այն բայց հասարակ հաց ուտելը եւ ընդհանրապես ցանկացած արտադրություն եւ մյուսը պետք չէ կանգնեցնել ինչ վերաբերում է բանակի մասով ստեղ նույնպես այս ծրագրի մասով կուզենամ երկու բառով ասել ինքը ցույց տվեց իր առավելությունը որովհետեւ մենք ընդամենը մի 1-2 օրվա ընթացքում 180 աստիճան փոխեցինք մեր աշխատելաոճը, որը եթե outsource չլներ եւ մասնավորով չլներ, շատ բարդ կլներ, այսինքն այս նոր իրականության մեջ մենք հասկացանք, որ բաց ճաշարանները, որը մինչեւ հիմա պլանավորվում էր, այսինքն դա դաշտային պայմաններում բացվող ճաշարաններն էր, այս ԱԹՍ-ների պատերազմում դա պարզապես անհնար էր եւ կանխագուշակել թե քանի հոգով եւ որտեղ կհայտնվեն, այսինքն ամբողջապես մենք վերափոխվեցինք եւ դառնանք անհատական փաթեթավորման կազմակերպություն, որը իր այդ ոճը փոխեց եւ դարձրեց անհատական, այսինքն ամեն մեկի համար անհատական էր փաթեթավորում, որտեղ կոնկրետ պահին մեր տղաները տեղյակ չէին լինում թե իրենք քանի հոգով եւ որտեղ եւ որ ժամին կգտնվեն, ինչի պատճառով ամեն մեկին անհատական տրվում էր իր լանչ փաթեթը, օրվա սնունդը, ինչով այդ 4 կոչվող սխոյ պայուկը, որով մեր տղաները գնում էին պատերազմ, այսինքն իրենք չգիտեին որտեղ եւ քանի հոգով կլինեն։ Եվ այդ փոփոխությունը եկավ ապացելու նաեւ որ մասնավորը կարողացավ շատ արագ արձագանքել իրավիճակին, ինչը եթե outsource չլիներ, այդ հատվածը չէր լինի։ Սա ուզում եմ այդ դրական կողմերից մեկը արձագանքել, որը ցավոք սրտի շատ փոքր մասն է, բայց ամեն դեպքում։ Էլի մեծ բիզնես, որը շատ արագ ադապտացվեց։ Այ Արտ Լանչը կարող ենք համարել հաջողակ кейս բիզնեսի կառավարման, մարքեթինգի ոլորտում։ Չենք տեսնում Արտ Լանչի գովազդներ սովորաբար, հա, ակտիվ գովազդային աշխարհը ինչքան որ ես եմ նկատել, չի իրականացվում։ Բայց դուք որպես մարտով սոցիալական մեդիան բավականին ակտիվ է, ունեք շատ մեծ լսարան։ Այ հետաքրքիր է, դուք ինքներդ եք իրականացնում մշակում մարքեթինգային ռազմավարություն ընկերության, թե դիմում եք outsource ընկերությունների կամ միգուցե ունեք թիմ, ովքեր որ օգնում են ձեզ այդ հարցում։ Վերջերջո Արտ Լանչը միևնույն է ասոցացվում է ձեզ հետ։
Միջալոց, որ ասոցացվում էի հետ, եկեք մի փոքր համաձայնեմ, հետո որ ճանաչեցին, իմացան, որովհետև ես նույնիսկ վերջերս մեկի հետ հանդիպեցի, մի երկու շաբաթ առաջ, պարզվեց, որ ինքը տեղյակ չի, որ մենք հյուրատներ ունենք, որովհետև իմ անձնական Facebook-յան էջ իրականության մեջ, որ սկսեցին մարդիկ հետևել եւ ասում են, դա ոնց ես վարում կամ ինչ ես անում, դա ոչ մի բան չեմ անում դրա համար, բա պարզապես այդ պահին իրականության իրական դեպքերը, որոնք պատահում են իմ հետ, ես դա գրի եմ առնում, առավոտյան որ զարթնում եմ, տենց մի քիչ ուշ եմ զարթնում եւ չեմ սիրում տենց մի անգամից անկողնուս վեր կենալ, միշտ թավալ է ստանալ անկողնում, չէ, այդ այդ ժամանակ այդ գրառումներն եմ անում, դրա համար էլ իմ գրառումները հայտնվում են առավոտյան Facebook-ում, իսկ Արտ Լանչ ունի իր առանձին մարքեթինգային թիմը, որը, այո, ճիշտ եք նկատել, գովազդային մասով բավականին պասիվ է, որովհետև ինքնանպատակ չպետք լիներ, Արտ Լանչի մեծ մասը գտնվում էին բիզնես կենտրոնների եւ հիմնարկների ներսում, հիմա է որ Արտ Լանչը երկրորդ երրորդ բրենդներն է ստեղծել, Ֆուդիտորի, Բիրգեր, մյուս բրենդներ, որոնք, այո, մարքեթինգային բաժին արդեն տանում է գովազդի, այսինքն հիմիկվանից արդեն մարքեթինգային մեր ռազմավարությունը 22 թվականին ռադիկալ կփոխվի եւ կլինի ավելի ակտիվ, բայց ոչ նորից Արտ Լանչի մասով, որովհետեւ գովազդը պետք է ինքնանպատակ չունի, եթե մենք գովազդենք Արտ Լանչի կետը, դուգակ տեսնեք, այդ կետ չեք կարող մտնել կամ նստելու տեղ չկա, մենք ավելի վնաս ենք տալիս մեզ, քան թե օգուտ ենք տալիս, այս է եղել տարբերությունը։ Ձեր գրառումները կիսում են, մեկնաբանում են ու երբեմն մեկնաբանում են նաեւ ոչ շատ հաճելի մեկնաբանություն, բայց ված մեկնաբանություններին ո՞նց եք վերաբերվում, ի՞նչ եք անում իրանց հետ։ Ինչքան էլ տարօրինակ հնչի, անձնապես կապնվում եմ ված մեկնաբանություն գրողների հետ, եթե իրանք ֆեյք չեն, ես ուզում եմ սա շեշտել, որովհետև եթե մարդը դիմացինը ֆեյք է, ես միանգամից պարզապես բլոկ եմ դնում եւ ջնջում եմ դա, որովհետև ինձ հետաքրքիր չի մի մարդու հետ խոսել, ով չի ներկայանում իր դեմքով, բայց եթե մարդը իր դեմքով եւ մեկնաբանություն է արել, տհաճ մեկնաբանություն իմ համար տհաճ, մենք ընդհանրապես Արտ Լանչ առաջը գնացել եւ ես ինքս այդ մեկնաբանությունը լսել չեմ համարում դրանք տհաճ մեկնաբանություն, ես հարթում եմ ուղղորդում ինձ ավելի շուտ եւ կապնվում մարդկանց հետ խոսում եմ, որի ժամանակ շատ ժամանակ պարզվում է, որ իրանք եւ վերջերս էր որ Facebook-յան post-ից տակ մեկը գրառում էր արել, որ այտենց չի լինում, այտենց ոնց կլինի, սխալ է գվարվել, ես զանգեցի Messenger-ով անձամբ խոսեցի մեկնաբանությունը գրող մարդու հետ եւ պարզվեց, ասաց, հա, ես ճիշտն ասած միտքը ճիշտ չէի հասկացել, ես հենց հիմա կոմենթը ջնջում եմ եւ կոմենթը ջնջեց։ Այսինքն մարդկանց հետ խոսել, ասել, ես չեմ զլանում այդ պահով, խոսում եմ անձնապես հասկանալու համար, միգուցե ես եմ ինչ-որ մի բան սխալարել եւ եղել է իրականության մեջ, որ ես Facebook-յան post-ը գրել եմ մեկնաբանությունները տեսնելով եւ կապնվել, հասկացել եմ, որ իմ գրած ձևը այդ ձև ճիշտ չի ներկայացվել, ինչ պատճառով թույլ բռնում կրնի, ես եմ փակել իմ Facebook-յան post-ը, դա լրիվ նորմալ է, կարծում եմ կարևորը որ չկա դրա մեջ որևէ վիրավորանք, հա, ես դա միշտ շեշտում եմ, որովհետև երբևէ ես ինչ որ իմ գրառումների մեջ էլ որ ինչ որ բան ասում եմ, երբեք չեմ վիրավորում ինչ որ մեկին, որովհետև եթե ես ուզում եմ դա հասցնել ինչ որ մեկին, վիրավորանքով հաստատ դեր չի հասնի։ Ամենաճիշտ ձևը չի միանշանակ խոսել, հասկանալ եւ լուծել խնդիրը։ Ինչպեսին է Բակուր Մելքոնյանը Արտ Լանչից դուրս։ Հասած էլ հասած սովորական, որևէ արտառոց բան, ոչ մի բան սովորական եւ հետաքրքիր, այս պահով մի բան ասեմ, երբ ընկերներից մեկի հետ խոսում ենք մի քանի ամիս առաջ, երբ մեր արդեն ֆիրմայի մեծացման եկամուտների մասին ակին ժամանակ իրար չէինք տեսել եւ այտենց որ նորից ինչ որ տեղեր գնացինք, բան եկել էր արտ երկրից, ասեց, բայց ոնց որ բան չի փոխվել, հա, ոնց որ այսինքն քո ապրելա ձևի մեջ, ասում եմ, հա, իրականության մեջ այն պահից, երբ ես իմ տան հարցն ու հացի խնդիրը լուծեցի, դրանից հետո իմ ապրելա ոճի մեջ բան չի փոխվում, այսինքն նույնիսկ հիմա ես երբ որ գնում եմ արտ երկիր, ես ձգտում եմ ոչ թե մնալ 5 աստղանի հյուրանոցում, որտեղ ես ունեմ հյուրատուն, ես մնում եմ հյուրատներում, որտեղ ինձ հետաքրքիր է այնտեղ ինչա կատարվում, ինչ նորություններ կա, ես բան չի փոխվել իմ ապրելաձևի մեջ, այսինքն դրանից ելնելով չի լինում, որ ես բրենդային շորեր չէի սիրում, էլի չեմ սիրում, դրանից բան չի փոխվել, ոչ մի բան ապրելաձևի մեջ մարդու, բավարարված մարդու չնապես չի փոխվում, գումարից կախված, բայց նպատակները շատ-շատ են փոխվել, հա, այնտեղ շատ ամբիցիոզ նպատակներ ունենք հիմա։ Շատ լավ, եւ վերջում մի քանի բլիցած կընտրեմ պատասխանեք կարճ եւ հնարավորինս քիչ մտածել։ Ձեր ամենասիրելի ուտեստը Արտ Լանչում։ Մանանան։ Մանանան։ Ո՞վ է ավելի համեղ պատրաստում, ձեր կինը թե Արտ Լանչի խոհարարները։
կինը ինչ գործում ենք անում շորտս փորձենք։ Ո՞րն է ձեր կյանքի կարգախոսը։ Չի աստափել ոչ մանից։ Աշխատել թե ընկերների հետ ժամանակ անցկացնել։ Հա, հոսար։ Երբ մարկացած եք, ինչ եք անում։ Մտածում եմ, լուծում եմ տալիս։ Ինչ է հետս համար հայրենիքը։ Այ հայրենիքի համար ամեն ինչ։ Ձեր ամենամեծ երազանքը։ Հա, մեր բրենդով աշխարհը գրավել, որը ազդեցություն կունենա հայրենիքի զարգացման վրա։ Արտահայտություն, որը ամեն ինչ շատ է կանում։ Ջան բառնա երևի։ Եվ վերջինը, որն է ձեր գեր բնական ուժը։ Հավատը։ Շնորհակալ եմ շատ։ Այսօր զրուցում ենք Արտ Լանչ և Պոպոկ հյուրատների ցանցի հիմնադիր Բակուր Մելքոնյանի հետ։ Մնացեք EMmarketing-ի հետ։